Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրյու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Այն բաները, որոնց համար պայքարում ենք, աշխատում, հույս փայփայում եւ աղոթում, արդեն ունենք, որովհետեւ Հիսուսը տվել է մեզ այդ ամենը։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ սովորեցնել շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ ապրելու մասին, եւ մենք գրեթե մոտենում ենք մեր թեմայի ավարտին։ Վաղը վերջին անգամ այս նյութերը կառաջարկվեն ձեզ, եւ ես եւս մեկ անգամ քաջալերում եմ ձեզ ձեռք բերել դրանք։ Հարցն այն չէ, որ ես գումար եմ ստանում այս նյութերից։ Դուք կարող եք այցելել մեր կայք եւ ներբեռնել այս բոլոր ուսմունքները բացարձակապես անվճար։ Ես սա չեմ անում զուտ իմ օգուտի համար։ Ես հավատում եմ, որ սա իսկապես կօգնի ձեզ։ Այս ճշմարտություններն ամբողջովին վերափոխել են իմ կյանքը, եւ ես հավատում եմ, որ շնորհքի եւ հավատքի միջև հավասարակշռության մասին ուսուցումը այն խոշոր բաներից մեկն է, որ Աստված կանչել է ինձ անելու։ Սա այն է, ինչ Աստված ցանկանում է, որ ես անեմ։ Մարդկանց մեծամասնությունը շեշտադրում է կամ շնորհքը, կամ հավատքը, սակայն շատ հազվադեպ կտեսնեք այս երկուսը հավասարակշռության մեջ։ Եվ ես իսկապես հավատում եմ, որ սա անհրաժեշտ ճշմարտություն է։ Վաղը վերջին օրն է, երբ ես մեր հաղորդմանը կառաջարկեմ այս նյութերը, այնպես որ եւս մեկ անգամ քաջալերում եմ ձեզ ջանք չխնայել դրանք ձեռք բերելու համար։ Ես գիտեմ, որ սա կյանք փոխող ճշմարտություն է լինելու ձեզ համար։ Երեկ ես խոսում էի Աստծո շնորհքը հասկանալու եւ այն հավատքով ընդունելու կամ յուրացնելու օգուտներից մեկի մասին, որը ես տեսնում եմ Տիրոջ հետ իմ անձնական փոխհարաբերության մեջ։ Դա խաղաղությունն է, որովհետև ես հասկանում եմ, որ Աստված սիրում է ինձ անկախ այն բանից, թե ինչի եմ ես արժանի։ Նա չի սիրում ինձ այն պատճառով, որ ես որոշակի բաներ եմ անում։ Որոշ մարդիկ տեսնելով, թե ինչպես եմ ես ծառայում մարդկանց, եւ ինչպես են նրանք բժշկվում, փրկվում եւ մկրտվում Սուրբ Հոգով, մոտենում են ինձ ու ասում. Աստված իրոք սիրում է քեզ։ Այդ ասելով նրանք նկատի ունեն, որ Աստված սիրում է ինձ, որովհետև ես այս բաներն եմ անում, դրա համար էլ նա օգտագործում է ինձ եւ այդպիսի բաներ անում։ Ոչ, Աստված չի սիրում ինձ ավելի, որովհետև ես հասնում եմ ինչ-որ մեկին ու ավելի շատ բան անում, քան մյուսները։ Ես հավատում եմ, որ Աստված ցանկանում է, որ ես պտղաբեր լինեմ։ Ես հավատում եմ, որ Աստված ցանկանում է, որ բոլորս պտղաբեր լինենք, սակայն նա չի սիրում ինձ ավելի, որովհետև ես հանդես եմ գալիս հեռուստատեսությամբ եւ ռադիոյով ու հասնում մարդկանց ամբողջ աշխարհով մեկ։ Ես ասում եմ ձեզ այն պահին, երբ սկսեք մտածել, որ Աստված սիրում է ձեզ այն պատճառով, որ դուք այդքան լավն եք, դուք կհայտնվեք շփոթության մեջ։ Եթե որևէ սխալ բան անեք, ձեր ամբողջ վստահությունն ու Աստծո սերը ձեր հանդեպ կխորտակվեն, որովհետև դուք մտածում եք ամեն բան կախված է ձեզանից։ Դա նման է շղթայի օղակներին, դուք հաճախ եք լսել այս պնդումը, որ շղթան ավելի ամուր չէ, քան նրա ամենաթույլ օղակը։ Ու եթե դուք շղթայի մի օղակն եք եւ Աստծո սերը, նրա զորությունը, նրա օծությունը եւ մնացած բաները կախված են ձեր առաքինությունից ու բարությունից, ապա ես կարող եմ երաշխավորել, որ շղթան քանդվելու է, որովհետեւ դուք շղթայի թույլ օղակն եք։ Դուք պետք է հանգեք այն մտքին, որ Աստված սիրում է ձեզ, որովհետև Աստված սեր է։ Ու թեև ես կարող եմ արձագանքել Տիրոջը, թեև Աստված կարող է օգտագործել ինձ, ու դրա արդյունքում կարող են որոշ բաներ տեղի ունենալ, բայց եւ այնպես Աստված չի սիրում ինձ այն պատճառով, որ ես այդպիսի բաներ եմ անում։ Աստծո սերն իմ հանդեպ նույնքան հաստատուն է, որքան այն ժամանակ, երբ 8 տարեկանում առաջին անգամ ընդունեցի նրա սերը։ Նախքան երբևէ կկանչվեի քարոզելու, նախքան կճանապարհորդեի աշխարհով մեկ, նախքան երբևէ որևէ բան կանեի։ Աստված սիրում է ինձ, որովհետև նա սեր է։ Ու ես հավատում եմ, որ Տիրոջը հաճելի է, երբ ես համագործակցում եմ նրա հետ, նա կարողանում է շարժվել իմ միջոցով։ Ես հավատում եմ, որ ես հաճո եմ Աստծուն, բայց նա չի սիրում ինձ այն պատճառով, որ ես ինչ-որ բան եմ անում, արել կամ անելու եմ։ Մարդիկ, սա հրաշալի է։ Այս պատճառով ես ունեմ ապահովություն եւ խաղաղություն Տիրոջ հետ իմ փոխհարաբերություններում։ Ես ոչինչ չեմ արել, որպեսզի ստիպեմ Աստծուն սիրել ինձ։ Հարկ չկա, որ ես որևէ բան անեմ, որ ստիպեմ Աստծուն շարունակել սիրել ինձ։ Աստված սիրում է ինձ։ Վերջակետ։ Նա այդպես է սիրում։ Եվ երեք ես խոսում էի Եսայա 54-րդ գլխից, որտեղ նշվում է այն օգուտներից մեկը, որ Հիսուսի քավությունը տվեց մեզ։ Եսայա 53-րդ գլուխը նկարագրում է Հիսուսի քավությունը, իսկ 54-րդ գլխի 9-րդ խոսքում Աստված ասում է, որ ինչպես Նոյի հետ ուխտ կնքեցի երթվելով, որ ջրերն այլևս չեն անցնի երկրի վրայով, նույնպես էլ երթում արի, որ քեզ չբարկանամ եւ քեզ չհանդիմանեմ։
Այս մասին ես խոսեցի երեկ, սակայն ուզում եմ ասել, որ շատ մարդիկ, ովքեր վերստին ծնված են ու գիտեն, որ փրկված են եւ ունեն փոխհարաբերություն Տիրոջ հետ, հաճախ զգում են Աստծո դժգոհությունը, բարկությունը։ Դա Աստծուց չէ, որովհետև նա երդվել է, որ երբեք չի բարկանա նրանց վրա եւ չի հանդիմանի նրանց։ Որտեղից է դա գալիս։ Դա նրանց սեփական խիղճն է, որովհետև նրանք ապրում են օրենքի տակ, իսկ օրենքը բարկություն էր գործում։ Օրենքը բարկություն էր արձակում, սրանք հզոր պնդումներ են։ Այսօր ես ուզում եմ, որ մենք նայենք նաև 10-րդ խոսքին, որն ասում է, որովհետև սարերը կքաշվեն եւ բլուրները կսասանեն, բայց իմ ողորմությունը քեզանից չի քաշվի եւ իմ խաղաղության ուխտը չի սասանի, ասում է քեզ ողորմող Տերը։ Աստված այստեղ նորից երդում է տալիս։ Նա ասում է, որ մի օր սարերը կքաշվեն եւ բլուրները կսասանեն, դա դեռ տեղի չի ունեցել։ Ես ապրում եմ այնտեղ, որտեղից հնարավոր է տեսնել Pikes Peak լեռը։ Այն դեռ կանգուն է։ Ձեզանից ոմանք ապրում են հարթավայրում։ Դուք կարող եք հիմք ընդունել իմ խոսքը, ու ես ասում եմ ձեզ, որ սարերը չեն քաշվել։ Խոսքն ասում է սարերը կքաշվեն եւ բլուրները կսասանեն, բայց իմ ողորմությունը քեզանից չի քաշվի եւ իմ խաղաղության ուխտը չի սասանի։ Ես կարող եմ երաշխավորել, որ կան շատ մարդիկ, ովքեր դիտում են այս հաղորդումը եւ ասում, Աստված հեռացրել է իմ խաղաղությունը։ Ես խաղաղություն չունեմ։ Դուք պարզապես դատապարտության տակ եք։ Նա ասում է, որ երբեք չի հեռացնի իր խաղաղությունը ձեզանից, դա ուխտ է։ Նրա խաղաղության ուխտը չի սասանի, ասում է քեզ ողորմող Տերը։ Այսպիսով, ով է ճիշտ, Աստված թե դուք։ Ես ասում եմ, միգուցե դուք խաղաղություն չեք զգում, բայց դա այն պատճառով չէ, որ Աստված է այն հեռացրել ձեզանից։ Դա այն պատճառով չէ, որ Աստված դադարեցրել է խաղաղության հոսքը։ Նրա շնորհքը հաստատուն է, այն բավարար է, այն երբեք չի դադարում հոսել, բայց եթե դուք հին կտակարանի օրենքի տակ եք եւ այս կամ այն կերպ հավատում եք, որ Աստված ընդունում, սիրում եւ օգտագործում է ձեզ հիմնվելով ձեր գործերի վրա, ապա հենց ձեր սիրտն էլ կհանդիմանի ձեզ եւ հենց դուք էլ կկանգնեցնեք Աստծո խաղաղության հոսքը։ Խաղաղությունը հոգու պտուղ է։ Գաղատացիների 5:22-ն ասում է. հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն, այն հոգու պտուղ է։ Աստված երբեք այն փակի տակ չի պահում, սակայն դուք կարող եք խաղաղության պակաս ունենալ, որովհետև հավատքով չեք արձագանքում Աստծուն, դուք արգելափակում եք այն։ Սրանք կարևոր պնդումներ են։ Ես չեմ ժխտում, որ լինում են ժամանակներ, երբ մենք դատապարտված ենք զգում եւ խաղաղության պակաս ունենում։ Ես չեմ ժխտում դա, սակայն ես փորձում եմ ասել, որ Աստված երբեք չի ցանկանում, որ դուք մերժված զգաք։ Երբ դուք վերստին ծնվեցիք, նա խոստացավ, որ երբեք չի թողնի եւ չի լքի ձեզ։ Նա երբեք այդպիսի բան չի անի։ Պարզապես ձեր ընկալումն է փոխվել եւ դրա պատճառն այն է, որ դուք տեղ եք տվել սատանային։ Սրանք հզոր պնդումներ են։ Որոշ ժամանակ ես անցկացրել եմ Վիետնամում։ 1968 թվականին ես հանդիպում ունեցա Տիրոջ հետ, որի ժամանակ պարզապես հափշտակվեցի նրա ներկայության մեջ ու ճաշակեցի նրա աննկարագրելի սերը։ Այդ փորձառությունն ամբողջովին փոխեց իմ կյանքի ընթացքը։ Դրանից անմիջապես հետո 1969 թվականին ես զորակոչվեցի բանակ եւ 1970 թվականի հունվարից մինչեւ 71-ի փետրվարի 28-ը ծառայեցի Վիետնամում։ Փաստորեն ավելի քան 14 ամիս ես անցկացրել եմ Վիետնամում։ Եվ Վիետնամում գտնվելու ողջ ընթացքում ես մի խնդիր ունեի, որը պայմանավորված էր ոչ իմ միջավայրով, ոչ զինվորական ծառայությամբ, ոչ պատերազմով, ոչ ռմբապաստարանում ապրելով եւ ոչ էլ զինվորների համար նախատեսված պահածոներ ուտելով։ Ես պարզապես փափագում էի զգալ Աստծո այն ներկայությունը, որ զգացել էի 1 տարի առաջ։ Ես չէի զգում դա։ Չունեի այդ նույն զգացողությունները եւ ենթադրում էի, որ քանի որ չեմ զգում այդ սերը, ուրեմն Աստված պարզապես հեռացրել է այն ինձանից։ Նա ետ է քաշվել ինձանից։ Ես զգում էի հակառակը այն ամենի, ինչ այսօր սովորեցնում եմ, ու ես մտածում էի. Աստված, ինչ եմ ես արել, ինչու չեմ կարողանում զգալ այդ սերը։ Ես աղոթում էի ու փնտրում Տիրոջը այն 14 ամիսների ընթացքում, որ անցկացրեցի Վիետնամում։ Ես չէի կարողանում վերագտնել այն զգացողությունը, որ ունեցել էի Աստծո սերը վերապրելիս։ Այդ պատճառով այնքան էի հուսահատվել, որ իրականում խնդրում էի Աստծուն սպանել ինձ։ Այնտեղ մնալու ընթացքում ժամանակի գրեթե մեծ մասը ես աղոթում էի, որ Աստված սպաներ ինձ, ոչ թե այն պատճառով, որ կյանքն ահավոր էր, այլ իմ կարծիքով դա միակ ճանապարհն էր Աստծո այդ սերը կրկին վերապրելու համար։
Այդպիսով ես կմահանայի ու կգնայի երկինք։ Իմ ցանկությունն այնքան ուժեղ էր, որ շատ ժամանակ էի անցկացնում աղոթելով, որ Աստված պարզապես սպանի ինձ։ Հետո մի օր երկու անգամ ես մահից փրկվեցի ու հայտնաբերեցի, որ մահանալու համար այդքան էլ ոգևորված չէի, որքան կարծում էի։ Ուստի ես որոշեցի այլևս չաղոթել, որ նա սպանի ինձ, այլ սկսեցի խորասուզվել խոսքի մեջ։ Ինչևէ, սա երկար պատմություն է, բայց այս ամենը պատմելու պատճառն այն է, որ այդ ամբողջ ժամանակահատվածում ես պարզապես ասում էի. «Օ Աստված, ես ուզում եմ զգալ քո ներկայությունը»։ Ես չունեի այդ զգացողությունները եւ շարունակում էի փնտրել Աստծուն։ Ու մի առավոտ, երբ արթնացա, բառեր չեմ գտնում, որպեսզի նկարագրեմ, թե ինչ էր կատարվել ինձ հետ։ Կարծես Աստված թողել էր ինձ։ Ես սարսափած էի։ 3 օր շարունակ ես ընդհանրապես չէի գիտակցում, թե ինչ է Աստծո ներկայությունը։ Ես քարացել էի։ Այդ ժամանակ ես քահանայի օգնական էի եւ ապրում էի նրա ռմբապաստարանում։ Երբ նա այնտեղ չէր լինում, ես էի ընդունում մարդկանց հանդիպումներ նշանակում, կատարում հոգևորականի բոլոր պարտականությունները։ Մեր քահանան գնացել էր դաշտ ու ես մենակ էի մնացել։ Ես իրականում թաքնվել էի այդ փոքրիկ վայրում, ծածկվել էի հագուստի կտորներով ու թաքնվել մարդկանցից։ Ես պարզապես քարացել էի, ես չէի կարողանում նայել մարդկանց դեմքին, դարձել էի ինքնամփոփ։ Ինչևէ, 3 օր շարունակ ինձ թվում էր, թե Աստված չկա։ Ու ես աղոթում էի, ծոմ պահում, ոչինչ չէի ուտում ու ասում էի. «Օ Աստված, վերադարձրու ինձ բնականոն վիճակի, ես չգիտեմ, թե ինչ է կատարվել, բայց վերադարձրու ինձ բնականոն վիճակի»։ Եվ երրորդ օրը, երբ առավոտյան արթնացա, մահճիս կողքին ծնկի իջա ու սկսեցի աղոթել։ Ես քնում էի զինվորական մահճին եւ այդ մահճի կողքին ծնկած աղոթում էի ու ոչ մի յուրահատուկ բան չկատարվեց։ Ես չունեի այն աննկարագրելի ուրախությունը, խաղաղությունը եւ սերը, որոնք խնդրում էի, բայց ես վերադարձա իմ բնականոն վիճակին։ Ու գիտեք ինչ, ես լիովին վստահ չեմ, թե ինչ էր կատարվել, սակայն ես հավատում եմ, որ թեև Աստված ասել էր, որ երբեք չի թողնի եւ երեսից չի գցի ինձ, նա պարզապես հեռացրեց ինձնից այդ գիտակցությունը եւ ցույց տվեց ինձ, թե ինչպիսին ես կլինեի, եթե նա ինձ հետ չլիներ։ Եվ նա թույլ տվեց, որ 3 օր ես մնամ ինքս ինձնով, որպեսզի ցույց տար, թե ինչպես ես չէի ճանաչում նրա ներկայությունը, որն ինձ հետ էր։ Վերջերս մեր աստվածաշնչյան քոլեջում ես լսում էի Քեյթ Մուրին։ Նա քարոզում էր մեր արմիի համաժողովին, որի ժամանակ պատմեց նմանատիպ փորձառության մասին։ Նա աղոթում եւ խնդրում է Աստծուն ցույց տալ իրեն, թե արդյոք իր կյանքում կա հպարտություն, արդյոք կան բնագավառներ, որտեղ ինքը կախված չէ Աստծուց։ Ու նա նմանատիպ փորձառություն է ունենում։ Մարդկանց ծառայելիս հանկարծ չի կարողանում ոչինչ ասել, նույնիսկ երկու խոսք չի կարողանում իրար միացնել։ Նա չի կարողանում հիշել աստվածաշնչյան խոսքերը։ Նա պարզապես ամբողջությամբ կաթվածահար է լինում ու հասկանում է, թե ինչ է տեղի ունեցել։ Նա խնդրել էր Աստծուն ցույց տալ իրեն այն բնագավառները, որտեղ նա վստահում էր ինքն իրեն և չէր տեսնում Աստծուն։ Նա հասել էր մի կետի, որ կարծում էր, թե խոսելու և հաղորդակցվելու իր կարողությունն այս կամ այն կերպ իրենն էր։ Եվ Աստված կարճ ժամանակով նրանից վերցրեց օծությունը, որպեսզի ցույց տար նրան, թե ով էր ինքը առանց Աստծո։ Նույն կերպ ես հավատում եմ, որ Աստված երեսից չէր գցել ինձ, որովհետև նա խոստացել էր, որ նման բան չի անի։ Սակայն իմ զգացմունքները նրա ներկայության մասին, իմ տեղեկացվածությունը ես ընդունել էի գիտություն։ Ու երբ այդ ամենը վերացավ, ես գիտակցեցի, որ իմ ամենավատ վիճակում ես ավելի լավն էի, քան ամենալավ վիճակում, երբ չկար նրա ներկայության գիտությունը։ Ու ես դադարեցի աղոթել Աստծուն, որ նա ինչ-որ հատուկ բան անի, որպեսզի ես զգամ նրա ներկայությունը, և պարզապես սկսեցի քայլել այն հայտնության մեջ, որ ես արդեն ունեմ այն։ Ես հավատում եմ, որ սա այն է, ինչ Տերն այստեղ ասում է։ Նա ասաց, որ երբեք չի թողնի և երեսից չի գցի մեզ։ Նրա խաղաղության ուխտը երբեք չի վերանա, և լինում են ժամանակներ, երբ ես և դուք կարող ենք չզգալ խաղաղություն, սակայն դրա պատճառն այն չէ, որ Աստծո շնորհքը դադարել է այն պարգևել և նրա հոսքը կանգնել է, այն հոգու պտուղ է, որը մեր ներսում է, Գաղատացիների 5:22։
Սակայն կան բաներ, որոնք անելով մենք պակասեցնում ենք Աստծո խաղաղությունը։ Օրինակ Եսայա 26-րդ գլխի 3-րդ խոսքն ասում է. «Հաստատ միտքը պահում ես խաղաղությունով, որովհետև քեզ է հուսացած»։ Աստծո խաղաղությունը միշտ կա, նոր ուխտում դուք ունեք սեր, ուրախություն, խաղաղություն։ Դա հոգու պտուղն է, որը ձեր ներսում է, դուք միշտ ունեք այն։ Բայց եթե ձեր միտքը չեք պահում Տիրոջ վրա, դուք չեք վերապրի այդ խաղաղությունը։ Պատճառն այն չէ, որ Աստված չի տվել այն կամ այն չկա։ Պարզապես ձեր զգացմունքները հետևում են ձեր մտքին։ Եթե դուք մտածում եք ճնշող բաների մասին, ապա կճնշվեք։ Եթե ստացել եք բացասական լուր եւ բժիշկն ասել է, որ դուք մահանալու եք ու ձեզ ընդամենը 1 տարվա կյանք է մնացել եւ նման բաներ, ու այս ամենը լսելով դուք ընդունում եք բացասական մտքեր, մտածում թե ինչ է լինելու, չէ որ դուք չունեք ապահովագրություն, ձեր ընտանիքի մասին ոչ ոք հոգ չի տանի, ինչպես կանցնի ձեր հուղարկավորությունը եւ այլն, այդ դեպքում դուք կտխրեք եւ կկորցնեք ձեր խաղաղությունը։ Պատճառն այն չէ, որ Աստված ետ է պահում ձեզանից խաղաղությունը, ոչ, այն կա, պարզապես դուք չեք մտածում այն բաների մասին, որոնք խաղաղություն են պարգևում։ Երկրորդ Պետրոս 1-2 խոսքում գրված է. «Շնորհք եւ խաղաղություն շատանա ձեզ վրա Աստծո եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունով»։ Դուք պետք է հասկանաք, որ շնորհքն ու խաղաղությունը գալիս են այն բանի միջոցով, ինչի մասին մտածում եք։ Ու եթե դուք չեք վերապրում Աստծո խաղաղությունը, պատճառն այն չէ, որ Աստված չի տվել այն ձեզ, այլ դուք մտածում եք այնպիսի բաների մասին, որոնք չեն բերում խաղաղություն։ Գիտեք, հենց հիմա իմ կյանքում ես անցնում եմ որոշ բաների միջով։ Ես ավելի վաղ նշել եմ այս մասին, ինչևէ ես 100 միլիոնավոր դոլարների կարիք ունեմ, որպեսզի իրականացնեմ այն, ինչ Աստված կանչել է ինձ անելու։ Եվ բնականon ոչ մի երաշխիք չկա, որ ես կանեմ դա, որ կունենամ այդ գումարները։ Այնպես որ ես կարող էի այս մասին մտածել բոլորովին բացասական ձևով, ես կարող էի նստել ու մտածել, ինչ կլինի, եթե սա տեղի չունենա, ինչ կլինի, եթե մենք կանգնեցնենք շինարարությունը։ Ու ես կարող եմ մտածել բոլոր բացասական բաների մասին, որի արդյունքում ես չեմ ունենա խաղաղություն, բայց ես իմ միտքը պահում եմ Տիրոջ վրա։ Ես իմ միտքը պահում եմ այն խոստմունքների վրա, որ Աստված տվել է ինձ, չնայած այդ հսկայական բեռին ու այն բոլոր բաներին, որ Աստված ցանկանում է, որ ես իրականացնեմ։ Ես այդ բեռը գցել եմ Տիրոջ վրա։ Եվ դա խնդիր չէ։ Ես ունեմ բացարձակ խաղաղություն, որովհետև իմ միտքը Տիրոջ վրա է։ Այնպես որ եթե ուշադրություն դարձնեք, սա նկարագրում է հավասարակշռությունը շնորհքի եւ հավատքի միջև։ Խաղաղությունը միայն Աստծուց չէ կախված եւ այնպես չէ, որ Աստված ինձ խաղաղություն է տալու։ Աստված արդեն տվել է ինձ խաղաղություն։ Նա արդեն տվել է քեզ խաղաղություն, այն արդեն կա։ Այն հոգու պտուղ է։ Բայց կան բաներ, որոնք մենք պետք է անենք, որպեսզի մուտք ունենանք այդ շնորհքի մեջ, եւ դրանցից մեկը միտքն Աստծո վրա պահելն է։ Դուք պետք է իրերին նայեք Աստծո խոսքի տեսանկյունից, այլ ոչ թե մարմնավոր մտածելակերպով, տրվելով վախին, երկմտությանն ու անհավատությանը։ Այնպես որ կան բաներ, որ դուք պետք է անեք։ Հասկանում եք, ես արդեն սովորել եմ, ես հանգստություն եմ գտել Աստծո այն խոստմունքի մեջ, որ նա իր խաղաղության ուխտը երբեք չի հեռացնի ինձանից։ Մարդիկ, սա հրաշալի է։ Ուստի եթե ես խաղաղություն չեմ զգում, ես չեմ գնում ու ասում, Աստված, խնդրում եմ ինձ խաղաղություն տուր։ Ես կորցրել եմ իմ խաղաղությունը, խնդրում եմ ինձ նորից խաղաղություն տուր։ Ոչ, նա երբեք այն չի վերցրել։ Կա ինչ-որ բան, որ ես եմ արել։ Հիմնականում դա այն է, որ ես դադարել եմ կենտրոնանալ Տիրոջ վրա։ Ես դադարել եմ միտքս պահել նրա վրա։ Ես արել եմ այլ բաներ։ Գիտեք, ես կարող եմ այնքան զբաղված լինել ծառայության գործերով եւ որոշումներ կայացնելով, որ ժամանակ չունենամ աղոթելու եւ ուսումնասիրելու խոսքը։ Սա մշտական պայքար է, ու ես պետք է ինքս ինձ ստիպեմ ժամանակ գտնել եւ միտքս պահել Տիրոջ վրա, ու ոչ թե զբաղվել զուտ ֆիզիկական բնական հարցերով, բայց եթե խաղաղության պակաս եմ զգում, ես երբեք չեմ կասկածում Աստծո շնորհքին։ Ես պարզապես սովորում եմ ինչպես վերադառնալ այդ հանգստի մեջ։ Ես Աստծուն ասում եմ, Աստված, ես կատարում եմ որոշ ճշգրտումներ։ Ես իմ միտքը կրկին քեզ վրա եմ պահելու։ Հիմա ինչ-որ մեկը կարող է իմ ասածները շահարկել եւ ասել՝ շատ լավ։ Այսպիսով, որպեսզի խաղաղություն ունենանք, պետք է սա անենք, ու երբ մեր միտքը պահենք Տիրոջ վրա, Աստված մեզ խաղաղություն կշնորհի։ Ոչ, Աստված արդեն շնորհել է ինձ խաղաղություն, պարզապես ես անտեսում եմ այն։ Ես կարծրացել, կուրացել եմ դրա հանդեպ ու հարկավոր է, որ ես միտքս պահեմ Տիրոջ վրա եւ սկսեմ իրերին նայել Աստծո տեսանկյունից։ Ինչ որ մեկը միգուցե կասի, ինչ տարբերություն։ Այսպես թե այնպես, մինչև մեր միտքը չպահենք Տիրոջ վրա խաղաղություն չենք ունենա։ Տարբերությունը հսկայական է, եթե մտածում ենք, որ այս բաներն անելով ստիպում ենք Աստծուն շարժվել, ոչ։ Շատ ավելի հեշտ է մտածել այսպես. Աստված, դու արդեն հոգացել ես իմ մասին։ Դու երբեք ետ չես վերցնում այս բաները, Աստծո շնորհքը եւ կոչումը զղջալ չունի։
Եթե ես երբևէ իմ կյանքում խաղաղություն զգացել եմ, այսօր էլ ունեմ այդ խաղաղությունը, ոչ թե դու ես փոխվել, այլ ես եմ փոխվել, այնպես որ ես ետ եմ գնում եւ միտքս պահում Տիրոջ վրա։ Դա բոլորովին այլ մոտեցում է, որովհետեւ ես չեմ փորձում փոխել Աստծուն, դա վհատեցնող է։ Վհատեցնող է, երբ մտածում ես, որ սահմանափակ մարդը կարող է փոխել Աստծուն։ Ոչ, ես այնքան եմ մխիթարվում, երբ գիտեմ, որ Աստված բարի է, հաստատուն եւ նա երբեք չի փոխվում։ Նա նույնն է երեք, այսօր եւ հավիտյան, նրա շնորհքը եւ կոչումը զղջալ չունի։ Հռոմեացիների 11:29 Աստված երբեք ինձնից որևէ բան չի վերցրել, նա հաստատուն է շնորհքով, բայց ցանկացած տատանում, որ ես տեսնում եմ իմ կյանքում առաջանում է նշանակետից շեղվելու, աչքերս Հիսուսից հեռացնելու պատճառով։ Ես պարզապես չեմ կենտրոնանում Տիրոջ վրա, որի պատճառով էլ կորցնում եմ խաղաղությունս, ու դա հասկանալով ամեն անգամ, երբ խաղաղության պակաս եմ ունենում կամ ինչ որ բացասական բաներ են տեղի ունենում, ես արդեն գիտեմ, որ խնդիրն ինձ հետ է կապված։ Ուստի վերադառնում եմ այն բանին, ինչ Աստված ցույց է տվել ինձ։ Ես կրկին միտքս պահում եմ Տիրոջ վրա ու դա այնքան հեշտ է։ Դա նման է հենվելուն ու հանգստանալուն, իմանալով, որ Աստված արդեն հոգ է տարել այդ մասին։ Ներիր Տեր, որ հեռացել եմ այս ճշմարտությունից ու փորձել ինքս լուծել իմ խնդիրները։ Ու ես ետ եմ գնում եւ հանգստանում Տիրոջ մեջ։ Հուսով եմ, որ կարողանում եմ այս բաները բացատրել այնպես, որ օգտակար լինի մարդկանց։ Չգիտեմ դուք հասկանում եք թե ոչ, սակայն ես ձեզ ասում եմ, որ այս ճշմարտությունը վերափոխել է իմ փոխհարաբերությունն Աստծո հետ ու հավատում եմ, որ ձերը նույնպես կվերափոխի։ Եթե դադարեք ստիպել Աստծուն անել այն, ինչ նա արդեն արել է, եթե հայտնաբերեք, թե ինչ է նա արել շնորհքով եւ հավատքով վերցնեք ու յուրացնեք դա։ Ես ասում եմ ձեզ, սա ուղղակի վերափոխել է իմ կյանքը։ Ես ունեմ մի ամբողջ ուսմունք այս մասին։ Մենք ժամանակ չունենք անդրադառնալու դրան, բայց ես կցանկանայի այստեղ ընթերցել Ղուկասի 2:14 խոսքը, որտեղ հրեշտակները ավետում են Հիսուսի ծնունդը ասելով. «Փառք Աստծուն բարձունքում եւ երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն»։ Շատ մարդիկ սա հասկանում են որպես խաղաղություն մարդկանց մեջ, իբր հրեշտակը երգում է, որ վերջ է դրվելու պատերազմներին, խնդիրներին եւ մարդկանց միջև խաղաղություն է հաստատվելու։ Ոչ, այստեղ խոսքն այս մասին չէ։ Հիսուսը նույնիսկ Մատթեոսի 10-րդ գլխում ասում է. «Մի կարծեք, թե ես եկա երկրի վրա խաղաղություն գցելու։ Ես չեկա խաղաղություն գցելու, ես եկա սուր գցելու, տան մեջ բաժանում բերելու»։ Հիսուսը չեկավ մարդկանց մեջ խաղաղություն հաստատելու։ Այժմ պետք է ի գիտություն ընդունենք, որ երբ մարդիկ ընդունում են Աստծո սերը, դա փոխում է նրանց փոխհարաբերությունն այլ մարդկանց հետ, ու եթե եղել են կռիվներ, բաժանումներ, պատերազմներ եւ ամեն տեսակի բաներ, ապա այդ ամենը դադարում են Աստծո սիրո պատճառով։ Բայց Հիսուսը չեկավ, որ մարդկանց մեջ խաղաղություն բերի։ Նա եկավ, որ խաղաղություն հաստատի Աստծո եւ մարդկանց միջև։ Եվ Եսայա 54-րդ գլխի 10-րդ խոսքն ասում է, որ խաղաղության այս ուխտը երբեք չի սասանի։ Անկախ այն բանից, թե դուք ինչ եք զգացել, անկախ այն բանից, թե ինչպես եք մեկնաբանել ձեր զգացմունքներն ու հույզերը, ես ասում եմ ձեզ, Աստված երբեք չի թողել ձեզ։ Նա երբեք ձեզ երեսից չի գցել, երբեք էլ չի գցի։ Աստված սիրում է ձեզ, դա շնորհք է, բայց արդյոք դա ավտոմատ կերպով դրական արդյունքներ է տալիս ձեր ներսում։ Ոչ, դա տեղի չի ունենա, մինչև դուք չիմանաք, մինչև չնորոգեք ձեր սիրտը։ Դուք պետք է խորասուզվեք խոսքի մեջ, սակայն խոսքի մեջ խորասուզվելը, աղոթելը եւ Աստծուն փնտրելը չեն, որ ստիպում են նրան սիրել ձեզ եւ շնորհք ցուցաբերել ձեր հանդեպ։ Նա արել է դա նախքան դուք որևէ դրական բան կանեիք։ Սակայն նրա շնորհքի հանդեպ ձեր դրական արձագանքի միջոցով է, որ դուք ձեռք եք բերում այս բաները եւ թույլ տալիս, որ դրանք գործեն ձեր կյանքում։ Սա ընդամենը մի պատճառ է։ Վաղը կլինի այս թեմայի ուսուցման վերջին օրը, ես առաջարկում եմ այս գիրքը։ Այն հրատարակված է բազմաթիվ լեզուներով, ունենք նաև ուսումնական ուղեցույց, ձայնասկավառակներ եւ տեսասկավառակներ, շատ բաներ ու հիշեք, որ վաղը վերջին օրն է, երբ մեր հաղորդմանը կառաջարկվեն այս նյութերը։ Այնպես որ ես քաջալերում եմ ձեզ ձեռք բերել դրանք։ Մեր ծառայողները հենց հիմա սպասում են ձեր հեռախոսազանգերին, դուք կարող եք զանգահարել մեզ, բայց լսեք մեր հայտարարությունները, դուք կստանաք լրացուցիչ տեղեկություններ այս ամենի վերաբերյալ եւ խնդրում եմ զանգահարեք ու գրեք այսօր եւ ձեռք բերեք այս նյութերը։ Այսօրվա հաղորդմանը Էնդրյուն նշեց իր ուսմունքներից մեկի մասին, որը վերնագիրն է, դուք արդեն ստացել եք այն։ Այս ուսմունքը հասանելի կլինի ձեզ, երբ կապ հաստատեք մեզ հետ։ Ես խրախուսում եմ ձեզ զանգահարել մեզ։ Ես գիտեմ, որ Աստված խոսում է շատ ու շատ մարդկանց հետ եւ միգուցե Տերը դիպչել է ձեզ այսօր։ Ու եթե դուք կարիք ունեք, որ որևէ մեկը միաբանվի ձեզ հետ, Սուրբ Գիրքն ասում է, որ եթե երկուսը միաբանվեն, ամեն ինչ բանի համար որ խնդրեն կլինի նրանց իմ հորից։ Այնպես որ մեզ մոտ ծառայում են մարդիկ, հզոր մարդիկ, ովքեր սիրում են Աստծուն եւ զինված են Աստծո խոսքով։ Նրանք այստեղ են, որպեսզի աղոթեն ձեզ հետ եւ օգնեն ձեզ։
Զանգահարեք մեր հեռախոսահամարով, որը տեսնում եք էկրանին։ 1111 at 719-635-1111. Եթե ցանկանում եք հաճախել Խարիս Աստվածաշնչյան քոլեջ, բայց չեք կարող թողնել ձեր բնակավայրը եւ տեղափոխվել, ապա ես կցանկանայի ձեզ տեղեկացնել, որ մենք ունենք վերապատրաստման դպրոցներ ամբողջ Միացյալ Նահանգներում, ինչպես նաեւ շատ օտար երկրներում։ Մենք ունենք թե առավոտյան, թե երեկոյան դասընթացներ։ Ունենք նաեւ շաբաթօրյա դասեր, որտեղ այցելում եք ամիսը 2 անգամ շաբաթ օրերին, իսկ մնացած ժամանակ հեռակայում եք։ Դուք կարող եք օգտվել տարբեր եղանակներից, այնպես որ այցելեք մեր կայք ու գտեք Խարիս Աստվածաշնչյան քոլեջի ձեզ մոտակա մասնաճյուղը։ Խարիսը շարունակում է աճել եւ նոր տարածքներ են ավելանում, ուսանողները զինվում են Աստծո խոսքով ու խոր արմատներ գցում Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի ուղերձի մեջ։ Խարիսը սպասում է ձեզ աշխարհով մեկ գործող 70, ինչպես նաեւ նոր բացվող մասնաճյուղերով։ Խնդրում ենք այցելեք kharisbiblecollege.org թեյգից My Campus եւ գտեք նոր բացվող մոտակա ուսումնական կենտրոններից որևէ մեկը։ Ջոնսոնների ընտանիքը որոշում էր կայացրել ամեն առավոտ արթնանալ եւ դիտել ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ հաղորդումը։ Միակ խնդիրն այն էր, որ որքան նրանք սիրում էին Էնդրյուին, այնքան առավոտները չէին սիրում նրանց։ Նրանք ցանկանում էին գտնել մի եղանակ, որի միջոցով կկարողանային դիտել Էնդրյուին ցանկացած ժամանակ։ Հեռուստացույցին միացնելով ռոք ու սարքը դուք կկարողանաք դիտել Էնդրյուին երբ ցանկանաք։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։